300 000 դրամ հատուկ գին նշված կացայի համար և անակնկալ նվերներ բաց տեղի կողմից։ Առաջին եթերում լրատվության ժամ է, տաղավարում Արթուր Աղաբեկյանն է, բարև ձեզ։ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը ասել է, որ Ֆրանսիան աչալուրջ է Հայաստանի տարածքային ամբողջականության հարցում, քանի որ այսօր դա է վտանգված։ Ըստ Մակրոնի պետք է հստակ լինել, այսօր կա Ադրբեջանի հանցագից Ռուսաստան, Թուրքիա, որը միշտ աջակցել է Ադրբեջանին և որի իշխանությունը սպառնում է Հայաստանի սահմաններին։ Ֆրանսիան Հայաստանի կողքին կլինի հստակ կերպով և կպաշտպանի միջազգային իրավունքը, ամեն անգամ, ասել է Ֆրանսիայի առաջնորդը։ Էմանուել Մակրոնը նաև նշել է, թե շարունակում են մոբիլիզացվել հումանիտար տեսանկյունից օգնության հասնելու Լեռնային Ղարաբաղի բնակչությանը սննդի հարցում։ Ֆրանսիան նաև քաղաքական աջակցություն է ցուցաբերում, որ հնարավոր տևական խաղաղության փաստաթղթում փոքրամասնությունների իրավունքները հարգվեն։ Ֆրանսիայի ազգային ժողովի անդամ Վալերի Բուայեն անդրադարձել է Հայաստանի համար Ֆրանսիայի նախագահի ջանքերին, որոնք արդյունք չեն տվել։ Ըստ Բուայեի, Մակրոնը չկարողացավ համոզել ոչ Չարլզ թագավորին, ոչ էլ Հռոմի Պապին և առավել ևս մյուս երկրներին։ Նա ոչ ուժ ունի, ոչ կամք միայնակ միջամտելու, նույնիսկ դիվանագիտական մակարդակով էթնիկ զտում գազի դիմաց գրել է Բուայեն։ Արտգործնախարար Արարատ Միրզոյանը հանդիպել է Հնդկաստանի իր պաշտոնակցի հետ, քննարկել են Հարավային Կովկասում անվտանգությունն ու կայունությունը։ Միրզոյանը շեշտել է, որ Ադրբեջանի շարունակական ագրեսիան և Լեռնային Ղարաբաղի լիակատար շրջափակումն ընդգծել են միջազգային գործընկերների կողմից կոնկրետ գործողությունների կարևորությունը։ Արտգործնախարարը նաև գրառում է արել, նշել, թե Հայաստանի կառավարությունը ունենալով տարածաշրջանում խաղաղություն և կայունություն հաստատելու հավատ և ձգտում, զգալի ջանքեր է գործադրել այդ նպատակով, բայց ավաղ այդ գործում իդեմս Ադրբեջանի չունի գործընկեր։ Ըստ Միրզոյանի, ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի օրերին ադրբեջանական ագրեսիան բացահայտ անարգանք է միջազգային հանրության նկատմամբ։ Անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը վաղը Բրյուսելում հանդիպելու է Ադրբեջանի նախագահի օգնական Հիկմետ Հաջիևի, Ֆրանսիայի նախագահի, Գերմանիայի կանցլերի, Եվրամիության խորհրդի նախագահի խորհրդականների հետ։ Հանդիպումը նպատակ ունի նախապատրաստելու հոկտեմբերի 5-ին Գրանադայում նախատեսված հնգակողմ հանդիպումը։ Արցախից Հայաստան տեղափոխված 23 վիրավորից 4-ի առողջական վիճակը ժամը 12-ի դրությամբ գնահատվում է ծայրահեղ ծանր, 16 վիրավորի առողջական վիճակը բժիշկները գնահատում են ծանր, 3-ինը միջին ծանրության։ Ժամը 12-ի դրությամբ Արցախից Հայաստան մուտք է գործել բռնի տեղահանված 4850 անձ։ Հայաստանի կառավարությունից հայտնում են, նրանցից 3900-ի վերաբերյալ հաշվառման տվյալներն ամփոփված են, իսկ 950-ի կարիքների գնահատումը նույնականացման փուլում է։ Բոլոր նրանց, ովքեր չունեն կեցության նախապես որոշված վայր, կառավարությունն ապահովում է համապատասխան կեցավայրով։ Արցախում հումանիտար ճգնաժամի կառավարման աշխատանքային խումբն էլ նշում է, թե տեղահանված բնակիչների առաջնային հաշվառում և կարիքների գնահատում է իրականացվում Կորնիձոր համայնքի մոտակայքում գտնվող կետում։ Տեղահանվածների կեցության կազմակերպումը Հայաստանում չի սահմանափակվելու միայն Սյունիքի մարզով։ Արցախի նախագահ Սամվել Շահրամանյանը խորհրդակցություն է անցկացրել ներքին գործերի նախարարության ղեկավար կազմի հետ, տվել մի շարք հանձնարարականներ և ցուցումներ դեպի Հայաստան, քաղաքացիների անվտանգ երթևեկը կազմակերպելու, ինչպես նաև Արցախում գտնվող մեր հայրենակիցների ներքին անվտանգության, ճանապարհային երթևեկության և հասարակական կարգի պահպանման ուղղությամբ։ Արցախի տեղեկատվական շտաբից տեղեկացնում են, որ Ստեփանակերտ Գորիս մայրուղու ծանրաբեռնված վիճակի ու խցանումների պատճառով ներկայում հնարավոր չէ կազմակերպել ծանր ու ծայրահեղ ծանր վիրավորների տեղափոխում, անդրաժեշտ բժշկական պարագաների և հումանիտար բեռների ներմուծում։ Զուգահեռ վառելիքի ստացման նպատակով քաղաքացիները մեծ խցանումներ են առաջացնում բենզալցակայանների մերձակատարածքներում, կատվածահարանելով քաղաքի երթևեկն ու բնականոն կենսագործունեությունը։ Շտաբից խնդրել են առայժմ զերծ մնալ տեղափոխվելուց, դժբախտ պատահարներից խուսափելու և վիրավորների կյանքը փրկելու նպատակով։ Արցախի նախագահի խորհրդական Դավիթ Բաբայանը Ռոյթերսին հայտնել է, թե Լեռնային Ղարաբաղի էթնիկ հայերը կմեկնեն Հայաստան, քանի որ չեն ցանկանում ապրել Ադրբեջանի կազմում և վախենում են էթնիկ զտումներից։ Ըստ Բաբայանի, 99.9%-ը նախընտրում է լքել պատմական հողերը։
Սենատոր Գերի Փիթերսին ընդունել է ազգային ժողովի նախագահը, քննարկել են Ադրբեջանի սանձազերծած հերթական լայնածավալ հարձակման մանրամասներն ու հետևանքները. Սենատորը տեղեկատվություն է տրամադրել Վայոց ձորի և Սյունիքի մարզեր իրականացրած այցից։ Նա դատապարտել է Լեռնային Ղարաբաղում տիրող հումանիտար իրավիճակը, աջակցություն հայտնելով հայ ժողովրդին։ Փիթերսը վերահաստատել է Միացյալ Նահանգների աջակցությունը Հայաստանի տարածքային ամբողջականությանը։ Լեմկինի ցեղասպանության կանխարգելման ինստիտուտը հայտարարել է, որ երբեք թույլ չի տա, որ այսօրվա համաշխարհային առաջնորդները մոռանան իրենց մեղսակցությունը Արցախում 4000-ամյա ժողովրդի և քաղաքակրթության ոչնչացմանը։ Ոչ Միացյալ Նահանգները, ոչ Եվրամիությունը, ոչ ՆԱՏՕ-ն, ոչ էլ ՄԱԿ-ը ցեղասպանության կանխարգելում չունեն, չնայած բոլոր դասընթացներին, սիմպոզիումներին, գրքերին և ելույթներին, ասվում է հայտարարությունում։ Եվրախորհրդարանի արտաքին գործերի կոմիտեի անդամ Լարս Փաթրիկ Բերգը հայտարարել է, թե Եվրոպական միությունը պետք է պատժամիջոցներ կիրառի Ադրբեջանի դեմ։ Նա Եվրամիությանը մեղադրել է այն բանում, որ նա չի պաշտպանել հայերին և գազի մատակարարումները նախընտրել է անմեղ մարդկանց կյանքերից։ Բունդեսթագի պատգամավոր Անտոն Հոֆրայթերը ևս կոչ է արել, որ Եվրամիությունն անհապաղ պատժամիջոցներ կիրառի Ադրբեջանի նկատմամբ։ Ավտորիտար Ադրբեջանից գազ գնելու փոխարեն Եվրամիության պետությունները պետք է համվեն այլ աղբյուրների և առաջին հերթին էներգիայի վերականգնվող աղբյուրների վրա, ասել է Հոֆրայթերը։ Ադրբեջանի նախագահականը հաղորդել է, որ որպես Եվլախի հանդիպմանը ձեռքբերված պայմանավորվածությունների կատարման հերթական քայլ, ապահովվել է Ստեփանակերտի էլեկտրականության անջատումը հայկական էներգահամակարգից և միացումը Ադրբեջանի համակարգին։ Ադրբեջանի պետական անվտանգության ծառայությունը հայտնել է Արցախում մի քանի հայի բերման ենթարկելու մասին։ Ադրբեջանը նրանց որակել է իբրև ահաբեկիչ, մեղադրելով սեպտեմբերի 19-ին Մարտունու շրջանի Թաղավարդ գյուղի նորակառույց թունելում և դեպի Շուշի ավտոճանապարհի 58-րդ կիլոմետրին ականներ տեղադրելու և ահաբեկչական գործողություններ կատարելու համար։ Ադրբեջանի պատմամբ այդ գործողությունների հետևանքով զոհվել է 2 քաղաքացիական անձ, 4 ոստիկան։ Ռուսական խաղաղապահ զորախումբը շարունակում է զինաթափել պաշտպանության բանակը, սեպտեմբերի 24-ի դրությամբ հանձնվել է 6 միավոր զրահատեխնիկա, ավելի քան 1200 միավոր հրետանային զենք, հակատանկային զենք, մոտ 130,000 զինամթերք։ Ռուսական հեռուստաալիքներում էլ կարծիքներ են հնչում, թե պետք է պաշտպանության բանակի մարտիկներին տանել Ուկրաինա, Դոնբասի և Լուգանսկի բանակի կազմում կռվելու։ Я думаю, это будет самый лучший ответ на все. Да, при этом, кто их реально защищает, а кто их предает? Да, кто остался из армии Карабаха, вступить в ряды первого либо второго корпуса ДНР, ЛНР, как отдельное воинское формирование, сохранение... Да, есть создан армянский батальон вообще, из этнических армян. Это разное. То есть, нет, ну, при всем уважении, но дать ребятам, вот, чтобы они своими слаженными подразделениями вот влились, работали, если надо, со своей символикой, то есть, ну, чтобы работали. Ռուսաստանի փոխարտգործնախարար Սերգեյ Վեշինինը Թուրքիայի փոխարտգործնախարար Բուրակ Ակչապարի հետ քննարկել են հացահատիկի գործարքի, Լեռնային Ղարաբաղի և Սիրիայի շուրջ ստեղծված իրավիճակը։ Կողմերն ընդգծել են գլոբալ պարենային անվտանգության ապահովման և կարիքավոր երկրներին անհրաժեշտ աջակցություն ցուցաբերելու կարևորությունը, ինչպես նաև նշել, որ տարածաշրջանային ճգնաժամերի քաղաքական և դիվանագիտական լուծումն այլ ընտրանք չունի։ Թուրք մտավորականների կողմից Լեռնային Ղարաբաղում Ադրբեջանի ցեղասպան քաղաքականությունը դատապարտող հայտարարությունից հետո թուրք ազգայնականների կողմից սկսել են հնչեցվել կոչեր զրկելու այդ գործիչներին Թուրքիայի քաղաքացիությունից։ Հայտարարությամբ է հանդես եկել Եվրասիայի թյուրքական ընկերությունների դաշնության նախագահը, որը նշել է, թե 123 հայասեր մանկուրտներին պետք է անհապաղ զրկել քաղաքացիությունից։ Որևէ արտատարածքային կամ միջանցքային տրամաբանության Հայաստանը երբևէ չի համաձայնել և համաձայն չի լինելու, Արմեն Պրեսին ասել է տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյանը։ Նա նշել է, թե Հայաստանը հավատարիմ է հուլիսի 15-ին Բրյուսելում ձեռքբերված պայմանավորվածություններին։ Հայաստանն ու Ադրբեջանը ճանաչում են միմյանց տարածքային ամբողջականությունը, համապատասխանաբար 29,800 և 86,600 քառակուսի կիլոմետր տարածքով։
Հայաստանի և Ադրբեջանի միջև սահմանի դելիմիտացիան տեղի է ունենալու 1991 թվականի Ալմատիի հռչակագրի հիման վրա։ Տարածաշրջանային կոմունիկացիաները պետք է ապաշրջափակվեն կողմերի ինքնիշխանության, իրավազորության և փոխադարձության սկզբունքների հիման վրա։ Ընդդիմությունը 3 հանրահավաք է հրավիրել հանրապետության հրապարակում, իրազեկ քաղաքացիների միավորումը իրականացրել է հանրահավաքի մասնակիցների հաշվարկ, որի արդյունքում պարզվել է, որ ժամը 18:38-ի դրությամբ հանրապետության հրապարակում գտնվել է շուրջ 6300 մարդ։ Հաշվարկն իրականացվել է մասնակիցների անհատական հաշվարկի միջոցով։ Վարդենիսի համայնքապետարանը հերքել է տեղեկությունները, թե իբր իշխողուժը միացել է ընդդիմադիր շարժմանը։ Քաղաքապետ Ահարոն Խաչատրյանն ու նրա ղեկավարած խմբակցությունը կոչ են արել համախմբվել պետության և պետականության շուրջ, տուրք չտալ անհայտ կենտրոններից ղեկավարվող անհայտ խմբերի սադրիչ գործողություններին։ Այսօր առավոտից ընդդիմադիրները վերսկսել են անհնազանդության ակցիաները։ Վազգեն Մանուկյանը հանրահավաքին խոստացել էր 3 օր պարալիզացնել ամբողջ Հայաստանը։ Ոստիկանները կարճ ժամանակում բացել են փողոցների մեծ մասը։ Ժամը 12-ի դրությամբ Երևանի փողոցներից բերման է ենթարկվել 168 քաղաքացի ոստիկանության ծառայողի պահանջներին չեն թարգվելու համար։ Երևանի ընդհանուր իրավասության դատարանը 3-3-օյան քննել է Լևոն Քոչարյանի կալանքի միջնորդությունը, որոշումը հրապարակվել է այսօր առավոտյան։ Ռոբերտ Քոչարյանի որդին կալանավորվել է 1 ամսով։ Նա մեղադրվում է ոստիկանի նկատմամբ բռնության մեջ։ Եվ Կապանիսյունիկ օդանավակայանը օդային տրանսպորտի միջազգային ասոցիացիայի կողմից եռանիշ կոդ է ստացել և կարող է սպասարկել միջազգային կանոնավոր չվերթներ։ Մինչև այս Սյունիկն արդեն ստացել էր քաղաքացիական ավիացիայի միջազգային կազմակերպության 40 կոդ, ինչը նրան իրավունք էր տալիս սպասարկել միջազգային ոչ կանոնավոր չվերթներ։ Առաջինի եթերում դուք դիտում էիք լուրերի հերթական թողարկումը, տաղավարում Արթուր Աղաբեկյանն էր, հետևեք մեր աշխատանքին առայժմ։